Ողջույն, այսօր ձեզ վլոգ եմ բերել։ Այստեղ ես պատրաստվում եմ, որպեսզի գնամ նկարահանման։ Յուրաքանչյուր աշխատանք ունի իր դժվարությունները ու բնականաբար այստեղ էլ կան բարդություններ։ Բայց ես այդ ամենը անում եմ շատ մեծ սիրով ու վստահ եմ, որ այդ մեծ սերը կարողանում եմ ձեզ փոխանցել, իմ հեռուստադիտողին։ Ես արդեն նկարահանման հրապարակում եմ, մենք տեքստ ենք անցնում և նշեմ, որ մի տեսարանը, որը դուք տեսնում եք մոտավորապես 1 րոպե, մենք նկարում ենք մոտավորապես 40 րոպե։ Քանի որ նկարվում է տարբեր կողմերից, պետք է նույն էմոցիաները անընդհատ խաղալ, նույն տեքստը ասել և անել նույն շարժումները, որպեսզի ամեն ինչ ճիշտ ստացվի։ Ի դեպ, այս կադրերով թաքուն եմ կիսվում ձեզ հետ։ Բայց ամենահետաքրքիրը իմ համար նա է, որ ես զատ իմ կյանքից, որտեղ ես ուղղակի Քրիստին եմ, կարողանում եմ լինել ուրիշ մարդ, ով ունի ուրիշ աշխատանք, ուրիշ զգացմունքներ, ուրիշ բնավորության գծեր, ուրիշ անուն։ Եվ այստեղ ես Անուշիկն եմ։ Եվ ես իմ հերոսուհիների հետ հավասար ապրում եմ իրենց կյանքը, կիսում եմ իրենց զգացմունքները և անչափ կապնվում։ Նկարահանումներից հետո եկանք տուն, փոխվեցինք և գնացինք ֆիլմ դիտելու։ Այսօր այսքանն էր։ Bye bye։